Բարև ձեզ։ Մենք կրկին գտնվում ենք Վաղ Արշանայի գաստրոբակ հացատանը։ Այսօր կպատրաստենք մի հետաքրքիր ուտեստ, որը ինձ տանում է դեպի մանկություն։ Իմ սիրելի տատիկներ այս ուտեստը պատրաստում և ուրիշ ոչ մի տեղ ես չեմ կերել նման ձևով սիկ ձուկը պատրաստած, կարծում եմ ձեզ էլ հետաքրքիր կլինի և անցնենք բաղադրիչներին։ Սիկ ձուկը անհրաժեշտ մեզ, գազար, բիբար, ես վերցրել եմ գունային բիբարներ, որպեսզի ընդհանուր տեսքը գեղեցիկ լինի վերջում, սող, սխտոր, դափնու տերև, հատ սև բիբար, կիտրոն, տոմատի մածուկ, տնական յուղ և մաղդանոս։ Այսօր իմ օգնականը նեկտարն է և անցնենք սոխի կտրտմանը առաջինը, որից հետո գազարը և հերթականությամբ մյուս բաղադրիչները։ Այս ընթացքում ես յուղը դնեմ տապակի մեջ, թող մի քիչ տաքանա։ Մինչև սոխը պատրաստ լինի։ Բանջարեղենը կտրում ենք քառակուսիներով և հերթականությամբ տապակում ենք։ Ես ավելացնում եմ սոխը առաջինը, մի փոքր տապակվելուց հետո գազարը կավելացնեմ։ Ավելացնենք գազարը, մի փոքրել գազարը թող տապակվի։ Այժմ ավելացնում ենք պղպեղը, թող մի փոքր միասին էլիս շոգեք խաշվեն, տեսեք ինչ գեղեցի գունային երանք ստացանք։ Այժմ ավելացնում ենք կտրտած սխտորը և ևս 5 րոպե սպասենք համային փոխանակություն տեղի ունենա, որից հետո կավելացնենք տոմատի մածուկը։ Մատի մածուկի պետք է մի փոքր ջրով բացենք, այս ընթացքում արդեն կարող ենք աղ և պղպեղ անել և համեմունքները դնել։ Ուղ
խոհանոցում խորհուրդ կտամ բոլոր կանանց, որպեսզի ավելի համեղ լինի, աղը օգտագործեն, խոշոր աղը, այդպես ավելի ճիշտ է աշխատելը, խոշոր աղը իր մեջ պարունակում է ավելի շատ այդ համային երանգը, դափնու տերևը դնենք, մի քանի հատիկ սև պղպեղ, հատիկ սև պղպեղ, ցանկալի է, որ մեր ջուրը ծածկի բանջարեղենը, մի քիչ առատ լինի, որպեսզի և բանջարեղենը եփվի, և ձուկն էլ նրա վրա շոգի խաշվի։ Այժմ նեկտարը կկտրատի ձուկը, ձուկը նախապես համենված է և աղ է արված, հիմա ձուկը տեղափոխում ենք այս մեր գեղեցիկ բանջարեղենային զանգվածի վրա, որտեղ այն շոգ է խաշվում է բանջարեղենային գոլորշիով։ Այժմ ավելացնենք երկու հատիկ կիտրոն, այսպես փոքր կտոր, փակենք կափարիչը և թող ձուկը շոգե խաշվի մոտ 10 րոպե։ Բաղարշան այգի հացատանը հաճախորդներին հյուրասիրում են բացառապես գյուղական, էկոլոգիապես մաքուր անարած սննդով։ Եվ ուզում եմ ներկայացնել այս հետաքրքիր հացը գյուղական ձևով պատրաստված մեր հին ավանդական բաղադրատոմսով է, որը մեր շատ սիրելի լավ ընկերը նվիրել է Մատենադարանի ձեռագրերի բաղադրատոմսը սա։ Այս հացը հունցված է գյուղական ցորենով, որը հարստացված չէ ոչ մի վիտամիններով, և նրա մեջ շատ հետաքրքիր բաղադրիչ կա, լոբի, ընկույս, սխտոր, սող, այսինքն պատրաստվել է աղցան լոբով, կար հատ լոբով, և շաղախվել է խմորի հետ, և այս գեղեցիկ հացը ունենք։ Տեսեք այս հացը ինչ գեղեցիկ տեսք ունի, մեր նորամայրիկն է այն պատրաստել իր աղոտքներով, օրհնանքներով, այնպես որ համեցեք Վաղարշան այգի և համտեսեք այս յուրօրինակ անուշաբույր մեր ուտեստները։Անցավ որոշ ժամանակ և այժմ տեսնենք ձուկը պատրաստ է, այժմ կարող ենք ավելացնել մի փոքր մաղադանոս, այժմ մատուցենք։
տեսեք ինչ գեղեցիկ ստացվեց մեր ուտեստը, թե գույնային գամայով եւ թե իր հետաքրքիր ձկան պատրաստման եղանակով. Համեցեք մեզ մոտ Վաղարշան այգի եւ համտեսեք այս գեղեցիկ ուտեստը. Բարի ախորժակ, տեսություն։